Մեր խոսքի քարոզչությունը պետք է սկսենք այսպիսի մի ընթերցանությունից։ Այսպիսի մի գիրք կա, որ կազմված ընդամենը մեկ գլխից, մեկ թղթից, Հուդայի առաքյալի թուղթը։ Եթե ցանկություն ունեք բացելու հայտնության գրքից առաջ, հայտնության գիրքը ամենավերջի գիրքն է Աստվածաշնչի մեջ։ Եթե հայտնության գիրքը բնականաբար գիտես, թե որտեղ ամենավերջի գիրքն է, մի թուղթ առաջ հայտնությունից Հուդայի առաքյալի թուղթն է։ Jude chapter 1 verse 1 chapter 1 ասեցի, բայց մեկ chapter-ից է կախված, մեկ գլխից է կազմված։ Ուզում եմ առաջի համարից ընթերցենք։ Եվ Հուդան իրեն ծանոթացնում է իր ով լինելը։ Հուդա Հիսուս Քրիստոսի ծառա։ Հուդան իր նամակը, իր թուղթը սկսում է հետևյալ տողերից. Հուդա Հիսուս Քրիստոսի ծառա։ Եվ շարունակվում է. եւ Հակոբոսի եղբայր։ Մենք բոլորս գիտենք Հակոբոս առաքյալին։ Եվ հստակորեն հասկանում ենք եւ Հուդան եւ Հակոբոսը դա Հիսուսի ֆիզիկական եղբայրներն էին։ Աստծո հորից սրբված եւ Հիսուս Քրիստոսումն պահված կանչվածներիդ։ Այսօր մենք այդ պահվածներն ենք, որ Տիրոջմեն կանչվեցինք եւ Տերը կանչեց մեզ եւ պահեց մեզ մինչեւ այսօր եւ այսօր ես ու դու մեկտեղ ենք եկել Տիրոջը տանը, Տիրոջ անունը փառավորելու, իր կանչելու եւ մեզ պահելու համար։ Եվ մեր աղոթքն է, որ ինչպես պահես մեզ ու մեր տունը մինչև այս երկվարկյանը, պահի մեր ազգը եւ Արցախ երկիրը Տիրոջ հրաշք ողորմությանը մեջ։ Միշտ ծանոթացանք Հուդայի հետ, Հակոբոսի եղբայրը, կուզեմ, որ մեր ընթերցանությունը շարունակենք 18 եւ 19 համարները։ Եվ 18-րդ համարում այսպես է ասում. որովհետև ասում էին, ով առաքյալները ումից առած Քրիստոսից, որովհետև ասում էին ձեզ, թե վերջին ժամանակներումը ծաղր անող մարդիկ կլինեն, որ կծաղրեն ում ինձ ու քեզ ու մեր հավատքը ու մեր Աստծուն ու Քրիստոսին, այնպես որ չզարմանաք, չշփոթվեք, չմտածեք, որ սխալ ճանապարհների մեջ եք, որ իրենց ամբարիշտ ցանկությունների ետևից կգնան, իրենց ամբարիշտ ցանկությունների հետևից կգնան։ Եվ վստահաբար, եթե այս միտքը ու փակագծերը բացենք, կարող ենք հասկանալ անհատական մարդ, որ Աստծոց հեռու է, նա ինչ է, ունակ է ամեն տեսականի մեղքի, սկսած հասարակ, փոքր այստեղ ու այնտեղ, բամբասանքը, անեծքը, ստախոսությունը, գողությունը, ավազակությունը, մարդասպանությունը եւ ինչու՞ չէ Ալիև եւ Էրդոգանի նման սատանայով լցված ամբարիշտները, որոնց մտքում դրված է ազգը վերացնելը, ազգը։ Եվ մարդիկ կլինեն, որ իրենց ամբարիշտ ցանկությունների ետևից կգնան։ Եվ իմի բնականաբար հարց է առաջանում, մենք այս բոլորը ասում ենք ինչ, բողոքի, տրտունջի կարգով, ոչ, ուզում ենք հասկանանք նրանց մտածելակերպը, նրանց ով լինելը, որովհետև մեզ համար էական է ու կարևոր 19-րդ համարի մեջ Հուդա առաքյալը մի հետաքրքիր խոսք է խոսում։ Ուզում եմ ուշադիր հետևեք։ Սրանք են, այսինքն ովքեր, նրանք, որոնք Աստծոց հեռացած, Աստծուն ու Աստծոց ժողովրդին ծաղրի ենթակելով
իրենց ցանկությունների հետևից գնալով սրանք են, որ ջոկում հեռացնում են իրենց։ Շնչավորներ, որ հոգին չունեն։ Հիմի հասկանում եք, թե ինչ տեսականի մարդկանց հետ դու գործ ունես։ Նրանք իրական են, շնչավոր են, նրանք ֆիզիկապես խոսում են, հրամայում են, գործում են, բայց դեռ սրանից 2000 տարի առաջ Հուդա առաքյալը նրանց միանշանակ միևս արժեք է տալիս, որ ինձ ու քեզ համար է պետք բացվեր։ Եթե նրանք ընթերցեին ու այս գաղափարը բացվեր, վստահ եմ սարսափարած կապաշխարեին ու գդառնային։ Ասում են նրանք շնչավոր են, որ հոգի չունեն։ Երբ որ շնչավոր մարդը հոգի չունի, ոչ թե գրած է, հոգին տկարացած է, հոգի չունի, նա կենթանուց էլ ոչինչով չի տարբերվում։ Եվ վերջի 40-ից ու ավելի օրերի մեջ մենք հստակորեն տեսնում ենք, թե այդ շնչավորները, որոնց մեջ մեռած է հոգին, ինչպես իրենց փառքի համար ինչ են անում, կենթանու նման, բորենու նման իրագործում են իրենց չար մտադրությունները, մտածում են, որ ազգ ու ազգություններ, որ վերացան, իրենք ավելի փառավոր տեղ ու հաստատություն կունենան այս երկրի վրա։ Գիտեք, երբ որ այս խոսքերը խոսում էր Հուդա առաքյալը, վստահ եմ, ոչինչ նկատի ուներ այդ երկու տխմարներին կամ լեցուն մեր շուրջ բոլորը։ Անաստվածությունը հենց այնպես դու չես ծնվում, դու քո մեջ կառուցում ես։ Եվ այսպիսի համաներ, որ ընթերցինք, որ ասում է, որովհետև թե վերջին ժամանակներում ծաղր անողներ կլինեն, որ կծաղրեն մեր ու մեր աստվածապաշտությունը։ Եվ այն բոլոր գաղափարները, որ մենք Աստծո խոսքից առած, ոչ միայն մենք դրանով սնվում ու ապրում ենք, այլ նաև վկայում ենք մեր շուրջ բոլորը։ Այսպիսի մի զավեշտական օրինակ։ Մի այսպիսի անաստված փորձում է, ինչպես Աստծո խոսքը նոր ընթերցեցինք, ծաղրել մի հոգևորի, Փիթր անունով։ Ասում է Փիթր, որ քրիստոնյա ես։ Come on, Փիթր, ինչ է դու հավատում ես, որ այն օրը, որ Տերը քեզ կանչի երկինք ու դու երկնքում լինելուց հրեշտակի թևեր պետք է առնես ու երկնքում Տիրոջ ներկայությանը մեջ սավառնես, բա երբ հատվեց մտածել ես, բա ամեն անգամ որ պետք է պենջակ հագնես, այդ թևերը քեզ չի խանգարելու, ծաղրում է։ Մեր Փիթր եղբայրը հետևյալն է պատասխանում։ Peter replied, այդ նույն ցևով, որ ամեն անգամ դու շալվարդ հագնելուց պոչդ քեզի կխանգարի, պոչդ, թեյլդ քեզ կխանգարի շալվարդ հագնելուց, դու մի մտահոգվիր, որ իմ թևերս կխանգարի իմ պենջակը հագնելուց։ Ընտրություն ունի մարդ արարածը, լինելու երկնքում Տիրոջ ներկայությանը մեջ, թեկուզ ինչպես ծաղրում են հրեշտակի թևերով, եւ ընտրություն ունի մի օր հայտնվելու դժոխքում եւ ունենալու պոզեր ու պոչ։ Մենք Աստծո խոսքից կարդում ենք, որ Քրիստոս իր առակներից մեկի մեջ ասեց, հայրը հարսանիք պատրաստեց իր որդու համար եւ հրավերք ուղարկեց ողջ աշխարհը։ Եվ ով որ հրավիրված էր, պետք է իր հրավիրված հանդերձներով գար ու ներս մտներ հարսանիքի հանդեսը։ Այսօր սրտի ցավով պետք է ասեմ, որ հրավերք ուղված էր ողջ աշխարհի մարդկությանը,
բայց շատերը ու շատերը այդպես էլ մերժեցին հրավերքը։ Մի անաստված մարդու գերեզմանի քարի վրա հետևյալ տողերն էր գրված. A sign on the tomb of an atheist, all dressed up and no place to go. Դեռիվ հագնված եմ, բայց տեղ չունեմ գնալու։ Եվ այդպես էլ պետք է լինի։ Եվ այդպես էլ պետք է լինի աշխարհի վերջում, երբ մահից հետո ամեն բան կբացվի հոգու մեջ, ու դու կհասկանաս, որ հրավիրված էիր ու մերժեցիր հրավերքը մասնակցելու հարսանիքը Աստծո, Փեսայի ու հարս եկեղեցու հետ։ Գիտեք, այս շաբաթ ամեն մեկս ևս հետևում ենք և ուզում ենք և փնտրում ենք տեսնելու այն օրը, որ այս պատերազմը իր ավարտին կհասնի։ Մի հետաքրքիր հարցազրույց էի դիտում։ Հարցազրույցը մի չկարողացա անունը հիշելու, մի ինչ-որ ռեժիսոր էր, տարիքն առած, մեծ մարդ էր։ Իր խոսքը հետևյալը սկսեց։ Ու ասես, մենք պատերազմում ենք 5 թշնամիների հետ։ Հաղորդավարը մի քիչ զարմացավ, շփոթվեց, մի քանիսը պարզ է, հասկանալի է, 5-ը նման մի թիվ ոչ միտեղ չէինք լսել։ Ասես, կարող ես մեկնաբանես, թե ովքեր են 5 թշնամիներ, որ մենք պատերազմում ենք, ասեց սիրով։ Ասես, մեր առաջի թշնամին Թուրքիան է, հետո նրա հետևից ոչխարի նման գալիս են ադրբեջանցիները, նրանց հետևից առավարևել ևս ծայրահեղ ոչխարների նման գալիս են ծայրահեղականները, Աֆղանստանից, Սիրիայից, Պակիստանից և մյուս բոլոր իսլամական ծայրահեղ երկրամասերից, ասես դա երրորդն է, չորրորդ ասես որն է, ասավ չորրորդը սրտի ցավով մեր ներքին, մեր հայ ազգի, Հայաստանի մեջ ապրող մեր թշնամիներն են, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Վազգեն Մանուկյանը և նրանց նման բորինիների շարքը։ Եվ ասեց 5-րդը այս ողջ աշխարհի անտարբերության թշնամությունն է մեր դեմ, ողջ աշխարհի անտարբերությանը, կազմեց 5-ը։ Ինչպես հետևում էիք ու տեսնում եք, ամեն անգամ, երբ որ մեր հայ բանակը հաղթությունների մի շարք է հասնում, այդ ներքին թշնամիները, այդ բորինիները սկսում են իրենց ինչը, սկսում են իրենց ողորմելի ոռնոցը, և երբ որ սկսում ենք ինչ-որ տեղանքում պարտվել, լռում են ու իրենց ներքին ուրախություն են ապրում։ Ցավ է, բայց իրականություն է։ Եվ նման մի բան ամեն ուր է, դա միայն Հայաստանին յուրահատուկ չէ, ամեն ուր է։ Այսօր այս երկրում վստահաբար կարող եմ ասել, այս երկրում 350 միլիոն ուղիղ կեսը ցավ է ապրում, իսկ մյուս կեսը ուրախությունով ցնծում է։ Բայց երկնքում արդար Աստված ունենք, որը ամեն բան տեսնում է և ամեն բան իր ժամանակին ինչ անելու, քննելու, դատելու և արդարության մեջ պատասխան է տալու։ Ես կարդում էի մի հոգևորի օրագրի մասին և ուզում եմ ձեզ հետ մասնակից դարձնել այդ անձի։ Ասում է, չնայած ես տարիներ եկեղեցի հաճախեցի, բայց ինչքան հաճախեցի, Աստված ինձ համար Հիսուսը դարձավ մի հեռավոր բարեկամ,
ոչ թե մեկը, որ նրան մոտիկից հարազատի նման ճանաչում էի, նրա հետ հաղորդակցում էի, սիրում էի։ Ու այդպես ասում է եկեղեցին հաճախելով ավելի շատ ես հեռացա Աստծոց, նրա անունը գիտեի, լսում էի քարոզներ, ժամանակ ամար ժամանակ ընթերցում էի, գիտությունը տեղն էր, բայց երբ որ անկեղծորեն հարցում ինքս ինձ, նա ինձ համար մի հեռավոր մի բարեկամ էր, մի հեռավոր բարեկամ։ Իմ կյանքս լցվեց իմ ունեցած նպատակներով։ My goal in life become to fill it with the achievement. Ինձ համար կյանքը դարձավ հաջողություններ ու հաջողություններ հասնելու։ Ինձ համար կյանքը դարձավ գիտության ասպարեզում, կրթության ասպարեզում առաջի դիմելու։ Եվ վերջապես իմ կյանքի նպատակը դարձավ այդ ամբողջ վաստակածից վայելելու ու շրջելու ու շրջագայելու աշխարհով մեկ։ Բայց այդպես չեղավ, այդպես չավարտվեց պատմությունը, այդպես գեղեցիկ ավարտ չունեցավ։ Ժամանակ առ ժամանակ ես ինձ զգում էի տխուր ու դատարկ, miserable and uncomfortable։ Ու ամեն անգամ, երբ որ առիթից առիթ եկեղեցի էի գնում, բնականաբար հասկանում եք, նման մարդիկ սկսում են իրենց հաճախականությունը եկեղեցի գնալու պակսեսներ։ Ամեն անգամ ասում եմ, երբ որ գնում էի ու տեսնում էի, որ ես այլևս այդ տեղին, այդ վայրին, այդ պայմաններին էլ չեմ պատկանում։ Տեսնում եմ իմ շուրջ բոլորս, որ ուրախ են, աղոթում են, երգում են, փառաբանում են, ու այնքան վստահ են, որ ճշմարտությունը գտել են, ու ճշմարտությունը ամուր բռնած իրենց կյանքն են ապրում հավատքի։ Եվ իմ մեջ հարցում էր առաջանում, այդ ոնց է, որ այդքան վստահ են, որ ճշմարտությունը գտել են, իսկ ես ոչ։ Եվ ամեն անգամ, որ փորձում էի ինքս ինձ համոզել, որ չէ ես մասն եմ ես եկեղեցու, ես բաժին եմ ես եկեղեցու, հոգուս խորքից թայն է լսում, ու ինձ տեսնում էի եկեղեցուց դուրս նստարանի նստած խավարի մեջ։ Սա իր հոգևոր նեղությունների վերլուծությունն է։ Ասма սկսեցի Սուրբ Գիրք ընթերցել, փորձում էի Աստծո խոսքի համարների մեջ գտնել ու վերգտնել իմ ուրախությունը, այն ուրախությունը, որ եկեղեցում տեսնում էի իմ կողքի նստած քույր եղբայրների մեջ։ Բայց ինձ ու քեզ ոչ զարմանալի, ներքին մի ձայն էր իմ մեջից աղաղակում, ինչ ես փնտրում, միևնույն է չես գտնի։ Դու այնքան ես Աստծոց հեռացել, որ այլևս Աստված քեզ համար հասանելի չէ։ Դու էլ Աստծուն պետք չես։ Այն ժամանակ, որ պետք է գտնեիր, անտարբեր եղար։ Այսօր Աստված քո նկատմամբ է անտարբեր։ Ասում է, այդ մտքերը կրծոտում էին ինձի։ Եվ այնքան էր այդ հարցակումը, այդ մտային հարցակումը, որ մի պահ որոշեցի գիրքը փակեմ ու իմ հոգևոր կյանքի գիրքը եւս փակելով թողնեմ այդ ամբողջը։ Եվ մինչև այդ անձի հաջորդ կյանքի էջերը կարդալուց ուզում եմ շարունակել 20 եւ 21-րդ համարները Հուդայի։ Բայց դուք սիրելիներ, ձեր անձերը ձեր սուրբ հավատքի վրա շինեցեք սուրբ հոգով։ Բայց դուք սիրելիներ, ձեր անձերը ձեր սուրբ հավատքի վրա շինեցեք սուրբ հոգով, աղոթք անելով, սուրբ հոգով աղոթք անելով, որ ձեր անձերը Աստծո սերի մեջ պահեք, սպասելով մեր Տեր Հիսուս Քրիստոսի ողորմությանը հավիտենական կյանքի համար։ Հուդա առաքյալը ինձ ու քեզի քաջալերում է հոգևորներիս,
որ շարունակենք Սուրբ Հոգով մեր աղոթքները Աստծո տանը մեջ եւ մեր հավատքի կյանքի մեջ ու պահպանենք այդ սերը Աստծո սերը եւ մեկս մյուսին այդպես է ասում չէ Աստծո խոսքը ինչպես այս աշխարհը կհասկանա որ ես ու դու Աստծուն սիրում ենք եթե մեկս մյուսին սիրենք եւ պահպանեցեք այդ սերը ձեր մեջ սպասելով ինչին սպասելով Տեր Հիսուս Քրիստոսի ողորմությանը ինչ ողորմությանը հավիտենական կյանքի համար այսօր յուրաքանչյուր հայի սիրտը կոտրված է ու տրտմած այս պատերազմը ինչպես Հայաստանի նախագահ Նիկոլ Փաշինյանը ասեց սրտի ցավով պատերազմի դաշտում փլավ չեն բաժանում այլ մահ կա ու կոտորած եւ այսօր մենք ունենք բազում մահեր բայց մեկ բանը մեզ հոգևորներիս համար որ աղոթենք որ մեր ազգը այդ հոգևոր որակավորում ամբողջովին ստանա ինչ է հիսեցնում ասում է որ Հիսուս Քրիստոսի ողորմությունը լինի ինչ մեր ապրած այս կյանքի այո այս ապրած այս կյանքի բայց մեծագույնը հավիտենական կյանքի համար սա է որ մեզի պահում է Քրիստոսի մեջ սա է որ նեղությունները մեզ չի հեռացնում սա է որ այն ամեն ինչ որ կատարվում է մեզ մեր տան մեր ազգի հետ մեր մեջ կասկած նույնիսկ չի հարուցում Քրիստոսի սիրո ու ողորմության վրա Քրիստոսը նույնն է երեք այսօր ու հավիտյան Տերը սիրում է Տերը լսում է Տերը ողորմած է բայց հիշիր Տերը մեռավ որ ես ու դու ու մեր ազգը ու հայը հավիտենական կյանք ունենա յուրաքանչյուր զինվոր որ իր կյանքը նահատակվում է պահելու ու պաշտպանելու հայը տունը ազգը եկեղեցին հավատքը նա մեռնում է հավիտենականության մեջ նա դուրս չի եկել պատերազմի նա դուրս է եկել պաշտպանելու իր եւ իր տունը իր ազգը իր հավատքը իր Աստվածը իր Հիսուսին այո մեզ համար հավատացյալներիս համար նույնիսկ դժվար է մարսելուն բռնելը բայց սա է Աստծո խոսքի ճշմարտությունը ոչ մեկ էս երկրագնդի վրա հավիտյան չապրեց մենք ապրում ենք հավիտենականության համար եւ Հուդան մի անգամ եւս հիշեցնում է մեզի որ մեր հավատքը ու մեր աղոթքը ու մեր սերը մեկս մյուսի նկատմամբ եւ Քրիստոսի նկատմամբ մեզի կպահպանի այն հույսը մեր մեջ վառ պահելով որ Տերը եկավ որ ես ու դու հավիտենական կյանք ունենանք հավիտենականությունն է մեր շահածը մեր գտածը մեր փրկվածը Են ամեն ինչ որ ես ունենք սրանք ժամանակավոր են Փառք ենք տալիս ես բոլոր ողորմությունը Փառք ենք տալիս Տիրոջը որ հրաշքով մի փոքր մի բուռ ազգ պատերազմում է միլիոնավոր ամեն ինչով լցված տեխնիկով զարգացած բանակների դեմ բայց մենք բան գիտենք մեծագույն հրաշքը Քրիստոսի նրա խոստումն է ինձ ու քեզ եւ յուրաքանչյուր իր հավատացողի համար հավիտենական կյանքը եւ այս անձ ասում է չլսելով այդ բոլոր ներքին ցայներին այդ տխուր այդ անհույս որ ամեն բան կորցրած է ասում է ես ընտրեցի ու որոշեցի որ մտնեմ իմ ներքին սենյակս ու ասում է կյանքում ու տարիներ եկեղեցի գնալով ու այնտեղ կանչելով ու աղոթելով առաջի անգամ ասում է ես տեսնում եմ իմ անկեղծ աղոթքը որ իմ սրտից եւ իմ հոգուց է բարձրանում դեպի Տերը եւ աղոթքը այսպիսին էր Տեր այն Տերը որ ինչպես գրված է քո մասին Աստծո խոսքի մեջ եթե ողորմած ես ու դեռ ողորմած ես իմ նկատմամբ արի եւ ինձ դուրս անիր ես մղձավանջից ինձի կանչիր ինձի շնոր արա ինձի նորոգիր ու փրկիր
Գիտեք սիրելիներս, ինչպես Տերը նա ողորմած բոլոր ընկածներին եւ մի օր, չգիտեմ, ամեն մեկս էլ մեր կյանքում ինչ որ չափանիշներով պակասել ենք, բայց Տերը մեզ չի թողել։ Եվ ինչպես Տերը սպասելով սպասեց անառագորդուն, Տերը սպասեց ինձ ու Տերը սպասեց քեզ։ Եվ Տերը մեզի մեկ ուրիշ բան եւս սովորեցրեց, որ մենք եւս մեր երթին սպասենք, սկսած մեր տնից, մեր տան անառագորդիներին, մեր հարևաններին, մեր բարեկամներին, ընկերներին, նրանք, որոնք դեռ հույս կա, դեռ աղոտ կա, դեռ կանչ կա, դեռ մի թել կա, որ մեզի կապում է իրենց հետ։ Եվ մենք պետք է, ինչպես Տերը մեր նկատմամբ ողորմած եղավ, մենք եւս պետք է ողորմած լինենք, լցված սիրով եւ ամեն անգամ պատրաստ մեր կյանքով ու մեր խոսքերով, մեր աղոթներով ու մեր խոնարհությունով օրինակ ու ծառա լինելու, սպասելու եւ հույս ունենալու, որ այդ ընկածը, որ այդ Աստծոց հեռացածը մի օր կճաշակի, մի օր ծնկի կգա, մի օր կնորոգվի, մի օր կգա ու ինձ ու քեզ հետ միասին Տիրոջը մենք պաշտամուն կբերենք։ Բայց գիտեք, սրտի ցավով քո կյանքում կհանդիպես նաև մարդիկ ու մարդկանց, որոնք այդպես խստորեն որոշել են, որ Աստծուն հակառակ լինեն ու հավատքին ու մինչև իրենց կյանքի վերջը։ Սրտի ցավով մեկ բան կարող եմ ասել. հեռու մնա այդ մարդկանցից։ Եթե Սուրբ Հոգին քեզ կառաջնորդի աղոթել ու աղոթիր, բայց երբ որ կհանդիպես նման մի մարդկանց, հեռու մնա, որտեղ նրանք իրենց ամբողջ էությունով որոշել են, որ դժոխք գնան, ու ես ու դու ոչինչ չեն կարող անել նրանց համար, ոչ մի բան։ Ես հիշում եմ այն օրը, այսօրվա նման, այս երկվայրկյանի նման, տարիներ անցել արդեն, եւ մեր եկեղեցու քույրերից մեկը, որ այսօր Տիրոջ մոտ է, մեզի հրավիրեց մեկի տանը, ասեց ընկերուհուս ամուսինն է, տարիներ ու տարիներ շատ խիստ ու չոր ու կոպիտ անհավատ է եղել, ու շատ ինքնավստահ իր գիտության ու իմացության վրա։ Կգակ, ես եւ Ռուբինան գնացինք։ Քաղցկեղը արդեն ամբողջ մարմինը կերել էր, մնացել էր միայն ոսկորները, միայն ոսկորները։ Ու ես չէի գնացել նրա համար բժշկության աղոթք անելու։ Ես գնացել էի, որ մի անգամ եւս ասելու, որ Տերը քեզ սիրում է, եւ ամեն բան այս աշխարհի մեջ չի որոշվում, ընտրություն ունես, ընտրելու հավիտենականությունը Քրիստոսի մեջ։ Եվ սրտի ցավով մենք այդ տունը թողեցինք ու դուրս եկանք, որովհետև նման իրավիճակում նա ինձ հետ վիճում էր եւ փորձում էր ինձ համոզել, որ Աստված չկա, եթե Աստված կար, ինչու մեր հայ ժողովուրդ եւ ջարդ եւ 15 թիվ։ Գիտես, ու եսի մեջ ցավում էի մտածում, երբ որ օր ու առիթ ու պայման ու վիճակ ու մենք կորցնում ենք, մենք չենք մտածում, որ միգուցե կկորցնենք մի ամբողջ հավիտենականության համար։ Գիտեք, մեր ազգը պատերազմի մեջ է, բայց մի հատ տվյալ կտա, որ կարծում եմ սրանով պետք է մենք ավարտի գանք։ Մի խումբ պատմաբաններ վերլուծել են մարդկության պատմությունը, սկսած դեռ Քրիստոսի ծնունդից 3600 տարի առաջ։ Եթե այս 2000 տարին եւս ավելացնենք Քրիստոսի ծնունդից հետո, կկազմի 5600 տարի։ Եվ գիտեք ինչ տխուր տվյալների են հանգրվանել, որ այս 5600 տարիների ընթացքում մարդկությունը ընդամեն ունեցել է 292 տարի խաղաղ տարիներ։
մնացած այն 5100 տարիները պատերազմի մեջ են եղել, պատերազմ այստեղ, պատերազմ այնտեղ, պատմաբանները մոտարպես այս 5000 տարվա մեջ հաշվարկել են, որ մարդկության մեջ 14351 պատերազմներ, մեծ ու փոքր պատերազմներ տեղ ունեցել, եւ այս պատերազմների ընթացքում 3.6 բիլիոն, 6.4 բիլիոն մարդ է մահացել։ Սրտի ցավով մարդը քազանից ոչինչով չի տարբերում, եւ որ ինչպես Հուդան ասում է, այդ մարդու մեջ մեռնում է հոգին։ Եվ նրանք միայն ու միայն տեսնում են սատանայից, տեսնում են իրենց մարմնից, տեսնում են իրենց փառքից ու ագահությունից։ Այսօր մեր ցավն է, որտեղ մեր ժողովուրդն է, բայց այս տվյալներ ուզում եմ ասեի, որ երկնքի Աստվածը հազարավորներ տարիներ երկնքից նայելով տեսնում է մարդը, որին կատարյալը ստեղծեց, ու այդ մարդը իր սեփական ձեռքերով իր մեջ մերցրեց հոգին, որ դառնա կենթանուց ոչ մի այլ տարբեր, ու սպանեն ու հոշոտեն, որպեսզի իրենք գոյատևեն, իրենք թագավորեն, իրենք լինեն, իրենց անունը գրվի ու հիշատակվի։ Ամեն ինչի սկիզբը ավարտ ունի։ Եվ այս պատերազմն էլ կավարտվի։ Եվ մենք աղոթում ենք ամեն օր Տիրոջը կանչելու, որ այս ամենը միանշանակ մեկ հստակ բանի համար ծառայի։ Քրիստոս հայտնվի մեր հայ ազգի մեջ ու դառնա Տերը ու Փրկիչը, այլևս ոչ թե իմ ու քո, այլ մեր ողջ հայ ազգի։ Քեզ կբերեմ այդ փառավորի ձեռքերի մեջ։ Ամեն։